Հենա նշանը դրած, ասել է 60-ից ավել չենք կարա, 65-ից ավել չքշես, ասում է նշանը։ Երկուշաբթիի համար շատ ազատ հանգիստ երթևեկություն ա։ Ի դեպ այսօր շատ հանգիստ հասանք տեղ։ Սենց լավ երկուշաբթի ես չէի տեսել։ Հա։ Ոնց որ ավելի շատ շաբաթ օր լինի, քան երկուշաբթի։ Շարունակի, եթե վազանցը կիսատ մի թող, բայց 65-ը մի անցի, թե աջ մարգարտարա հետարի աչքի։ 60։ Էդ ես արեցի, չնկատեցի, հա։ Ես պահի տակ որ ղեկիդ կպնում, դու չես նկատում։ Ինքը ոնց որ մեջ ծանր։ Չէ, այն ինքը ծվծված, որ արդեն 69-ն է իր քշում։ Ինքը գիտի, այստեղ քաղաքում 70-ից ավել չի կարելի քշել։ Ինքը դա ամեն ինչից տեղյակ ավտո է իմացի, դա համակարգչով։ Բայց ոնց որ մի քիչ աշկուվ ենք տվել, կարող է խցանում ա երևում հորիզոնում։ Հələ նայենք։ Չէ, ընդամենը սվետաֆորի բերումով։ Էդի խցանում չի համարվում։ Գնա հանգիստ։ Շատ լավ զգացի, իմ ուզած սենց ցանկացած դասատուի ուզած տորմոզը արեցիր, ասեմ, շատ նախապես հանգիստ անցնցում։ Այ էդ ա պետք։ Ժամանակ իրան անում ա էլի արդեն։ Գնա։ Գնա, գնա, բայց մեքենաների քանակը մի քիչ բան ա։ Ասում ա, որ մի քիչ պիտի ավելի զգուշ լինենք։ Մի քիչ տեղ խտացավ, բայց ստաբիլացավ, շարունակ։ Գիտես ոնց, եթե նկատում ես ավտոները շատ են, արդեն վտանգի մասին մտածի։ Եթե քիչ են, ավելի քիչ մտածի։ Շատ լավ պլյուս կորաձևը ընդունեցիր, հա, Ջուլիա։ Ոնց որ ես անեի։ Ահա, սենց տեղերը, հայլիները, վարորդը, Ջուլիա, պետք է 3-ից 5 վայրկյանում մեկ ավելնորդ անգամ նայ։ Որովհետև որպես իր դեմը, եթե ինչ-որ մեկը կտրուկ հայտնվի, ինքը արդեն ինֆորմացիա ունենա իր հետևում ինչ էր կատարվում։ Հո ըստ դրա կատարի այն որ ճիշտ քայլ։ Բայց վարորդները ցավոք ընդհանրապես էս իմ ասածը իրանց համար նույնիսկ